大家好。我姓 Հակոբյան, 我叫 Աննա Հակոբյան։ Դերենիկ, չիներեն նոր խոսել սովորող եւ նորաձև կրթվող այս տիկինը հենց 2018 թվականից արդեն իր ագահության չափաբաժինը միանգամից ցույց տվեց եւ չկարողացավ թաքցնել։ Եթե հիշում ես, Նիկոլ Փաշինյանի հետ շատ արագ ինքը սկսեց մեկնել շրջագայությունների ինքնաթիռով։ Ձրի է, էլի։ Դե ասում է, մեկը ձրի է, ինքնաթիռում են բազկաթոռը դատարկ է, ներեցեք արտահայտության համար, բայց ինքն է ասել, հյուրանոցում էլ անկողինն էլ հուսով եմ, որ դատարկ է, դե այնա ինչ տարբերություն, ես գնում եմ, թե չեմ գնում, էլի։ Հա։ Միայն Աննա Հակոբյանը չէր, երեխեքով, աղջիկներով, ընտանիքով, բանով, հա, էլի։ Կարող ասենք ազգ բարեկամից էլ ինչ որ մարդ է եղել, ուղղակի մենք չգիտենք, մենք չգիտենք, հա։ Մեկը ձրի է, էլի ինքնաթիռը թռնում է։ Հետո եթե հիշում ես, այն ժամանակ այսպես սենց գզգզած մազերով, ինչ որ շատ անհասկանալի հագու կապով ինքն էլ խոստովանում էր, ասում էր, ես ճաշակ չունեմ, ես պարտադիր պիտի դիզայներ ունենամ ինձ հետ, վարսավիրին էին տանում իրենց բոլոր շրջագայություններին եւ այլն։ Հետո շատ արագ զարգացավ, շատ արագ ինքը հասկացավ գումար հավաքելու, այդ փող աշխատելու մեթոդները ու հիմա արդեն բանը հասել է նրան, որ Աննա Հակոբյանի հետ ընթրելու համար առնվազն ամենակիչը 1 միլիոն դրամ պիտի վճարես։ Ուրիշ տարբերակ չկա, եթե Աննա Հակոբյանի հետ ընթրում ես, ուրեմն դա մինիմալ վճարն է, չէ՞, ասենք դե մարդ կա։ Դե հետո ոնց որ գնալով բաները, ստավկաները բարձրացան, էլի ավելի էր բարձրացրել ու իր հիմնադրած այդ հիմնադրամը, ինչպես որ դու ասացիր, արդեն իշխանականների հետ կապ ունեցողների համար կամ այն մարդկանց համար, ովքեր իշխանության միջոցով ուզում են փորձել, փորձում են լուծել իրենց խնդիրները, շատ լավ մուծվելու նվիրատվություն են անում, նվիրատու, այսինքն կարող ենք այդպես ենթադրել։ Նո անուն դնում են նվիրատվություն, բայց թե տակը ինչ կա, արդեն մեկ իրենք գիտեն, մեկ այդ մուծվողը գիտի, հա, չէ, կոռուպցիա չկա, չէ, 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 չէ։ Всё, ես օլիգարխ չեմ, հիմա սրանք իրենք всё, էլ չկա կոռուպցիա։ Կոռուպցիոներ չեն, չէ, կոռուպցիան էլ դե պոզով պոչով կենդանի չի, իրենք ոչ լսել են, ոչ տեղյակ են։ Աննա Հակոբյանի ֆինանսական կարողությունների, հնարավորությունների, հագուկապի, զարդերի եւ այլնի մասին շատ-շատ մամուլում շատ հրապարակումներ են եղել, բայց քանի որ սա ամենավերջինն ու թարմն էր, դրա համար եմ սա նշում, որովհետեւ ուղղակի ասում եմ, ժամանակը չի բավականացնի։ Սուրբ Ծննդյան օրերին, որ եկեղեցի էր գնացել, մամուլը հրապարակեց միայն զարդերի արժեքը։ Ուրեմն կրում էր իտալական բրենդի Աֆրոդիտե հավաքածուի զարդերը, ականջօղերի արժեքը շուրջ 2.5 միլիոն դրամ, վզնոցինը 3.5 միլիոն դրամ, մատանու արժեքը շուրջ 2 միլիոն դրամ։ Այսինքն ընդհանուր իր այդ զարդերի արժեքը 8 միլիոն դրամ էր։ Այսինքն մեկ օրվա 20,000 դոլարից ավել։ Մեկ օրվա ընդամենը զարդերը, հագուստի մասին չենք խոսում, դե մնացած այն պետական այդ բան, պատավատ, մադավատ բան, դրանց մասին էլ չենք ասում, թե այդ օրվա համար ինչքան գումար է ծախսվել, որ ինքը Ա կետից տեղափոխվի Բ կետ ու գնա այդ բաներին, հա, Փաշազադեի հրահանգով եկեղեցու դեմ հարձակման այդ շրջանակներում պատարագին մասնակցի։ Այսինքն մեկ օրվա զարդը Աննա Հակոբյանի 8 միլիոն դրամ է, հարգելի քաղաքացիներ։ Հիմա դուք նայեք, դուք կարողանում եք 8 միլիոն դրամ մեկ օր ձեզ համար զարդեր ունենաք եւ կրեք։